Արցախի համախմբվածությունը իրենց գաղափարին մինչև վերջ գնալու մղումը Արցախին ցույց տվեց։ Դժվար է հասկանալ, թե այդ մարդկանց էլ ինչ է պետք, որպեսզի իրենք հասկանան, որ իրենք պաշտպանում են մի ուժի, որը կործանում է Արցախը, Հայաստանը, կործանում է իրենց նախնիների երազանքները, կործանում է իրենց ժառանգների ապագան։ Բայց հարց է առաջանում, բա դուք այդտեղ ինչ եք անում։ Այ ոչ բարով իշխանություն։ Ինչու դուք մեր պետությունը բերեցիք մի իրավիճակի, որ պետության բարձրաշան պաշտոնատար անձը պիտի այդպիսի բան ասի։ Ինչու, պատճառը մեկն է, որովհետև ձեզ այդտեղ բերել էին, որպեսզի դուք այսօր կարողանաք դա ասել։ Քայլ, քայլ 18 թվականից քանդեցին բոլոր հենասյուները, որոնք ստեղծել են այս տարիների ընթացքում։ Քայլ, քայլ։ Մեր զինանշանի երկու կենդանիները, Արծիվը եւ Առյուծը, պետք է լինեն մեր յուրաքանչյուր հայ նարսեր հայի մտքում եւ գործերի մեջ։